Ճանապարհին քաղաքացիներ են մեզ միանում։ Սիրելի ընկերներ, ասեմ սա ինչ է, Տավուշ հանուն հայրենյաց շարժումը Սրբազանի առաջնորդությամբ շարժվում է դեպի Երևան։ Ըստ Սրբազանի հաշվարկների
Երևանում կլինենք մայիսի 9-ին։ Սպասում ենք բոլորիդ, ովքեր որ այս պահին Երևանում են, ովքեր որ չեն միանում այս քայլերթին, հաշվի առնելով, հասկանալով զբաղվածություն, աշխատանք, մայիսի 9-ին բոլորիդ սպասում ենք Երևանում, սիրելիներս։ Սա վերջին զարկն է, որ պետք է խփենք, որպեսզի ունենանք հայրենիք։ Չմիավորվեցինք, Աստծով չառաջնորդվեցինք, մնալու ենք անհայրենիք։ Շնորհակալ եմ Լիլիթ ջան, Աստծով։ Այս պահին մենք պիտի առաջնորդվենք և հույս, և հավատ, և սեր, ու կունենանք հայրենիք։ Իրանցից շարժվելուց հետո կարծես շատացան ժողովուրդը, մեզ միանում են գյուղերից։ Thank you.
պիկապի մեջ